Չի ասում ես, ասում ես դու պետք է էս անես, ու ասում են, որ եթե մենք չանենք այն ինչ որ Ադրբեջանն ասում է, Ադրբեջանը կջղայնանա մեր վրա։ Գյուղի կամուրջը որևէ ժամանակ իհարկե, իհարկե կամուրջը դա եղել է, շինթուլկություն է եղել դրան, կարգ է եղել, վերջը այդտեղ նաև ածուխներով տեղեր կան, որոնք որ տեղաբնիկները ասում են, որ այդտեղ ածուխներով տեղեր կան նշված, որտեղ որ խորթային ժամանակներում հստակ նշված է եղել սահմանները, դա որևէ մի կապ չունի, վերջի կադաստրի վկայականներն են կա, չէ՞ մարդկանց, 50-ից ավել կադաստրի վկայական, մենակ իմ մոտ է հիմա, որտեղ որ մարդկանց սեփականությունը հանձնվում է Ադրբեջանը, ո՞ր է դրա սահմանազատումն ու սահմանագծումը։ 18-ից առաջ են տվել, 18-ից հետո են տվել, խորթային ժամանակ են ունեցել են վկայականները, այսինքն այդ վկայականները նոր չէ, նորելակ նոր վկայականները, այդ կա որ ասենք 18-ից հետո արել են, բայց այդ չէ, ասենք առաջ ախորը, ապրել են, չէ, ասենք առաջ ախորը, ապրել են, մարդիկին ա զամանել, այդ են, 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 այդ են,